Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ լրատվականը համացանցում դիտողներ։ Եթերում է Տախույզի օրագիրը, ես Հովհան Վարդանովն եմ։ Ստուդիայում իմ հետ Ոմայի առաջի սաներից մեկը եւ Ոմա գումարտակի Մարտիկ Արմեն Աթալյանը, ողջույն Արմեն։ Բարև ձեզ։ Այսօր ինչից ենք խոստացը խոսանք։ Ես կարծում եմ արդիական խնդիրներից սկսենք, չնայած ձեր գործին առնչվող բոլոր հարցերն էլ արդիական են, բայց արդեն օրեր շարունակ Կապանգորիս միջպետական ճանապարհի հատվածում ադրբեջանցիները տեղադրել են անցակետի կրպակ, կանգնացնում են մեքենաները, ստուգում են եւ այլն եւ այլն։ Այնց հետաքրքիր է, խնդրի տնտեսական ռիսկերը մեզ համար երևի թե հասկանալ են, ռազմական ռիսկեր այստեղ կա։ Ընդհանրապես մենք սովորական ՀՀ քաղաքացիներս ինչ պետք է անենք այս իրավիճակում։ ՀՀ քաղաքացին պիտի ամենաքիչը այնքան պինդ ու ամուր լինի, այնքան լավ պատրաստվի, որ իշխանավորները ուժ զգան որոշում ընդունելուց։ Հիմա մեր իշխանությունները ստորագրելով փաստորեն կապիտուլյացիա, իրենք բավականին թուլացած են միջազգային ասպարեզում, բավականին թուլացած են մեր պարտության պատճառով, մեր ջրականից մինչև Լաչին գրեթե վազելով գալու պատճառով, մեր Շուշին հանձնելու պատճառով, այ որպիսի իրենք մի քիչ ավելի ուժեղանան, իրենք պիտի ուժ զգան մեջքի հետևը։ Հիշում ես, երբ որ Նիկոլ Փաշինյանը իշխանության եկավ, ես մի քանի անգամ տարբեր խոսակցությունների մեջ ասել եմ, որ անկախ նրանից ինքը ոնց է իրան պահելու իշխանության գալով, ինքը այնքան լուրջ կարտ բլանշ ունի ժողովրդից, այնքան ուժ ունի իր մեջքի հետևը կանգնած, որ գրեթե ցանկացած որոշում կարա կայացնի։ Եվ ես մի փոքր հույս ունեմ, որ ինքը լինելով իջևանցի, ասենք ըստ տղավարի որոշումներ կայացնի։ Հիշում ես նման բաներ խոսակցությունը։ Ու ես էլ եմ դա ասել։ Հիմա այդ ուժի բացակայությունն ա բերում դրան, որ մեր իշխանությունները, մեր տարբեր ներկայացուցիչները, բանակցությունների վաղ, եսիմ դիվանագետները, բան, գլուխները կախ են, սուսուփուս են, իրանց ասվում ա, իրանք լսվում են։ Որտև բանակն ա թույլ։ Որովհետև ժողովուրդն ա թույլ։ Բանակը դա ժողովրդի գործիքն ա, ոչ ավել, գործիք։ Մենք երբ որ բանակը գերագնահատում ենք, ժողովրդը ինչ առումով է թույլ։ Ժողովրդը թույլ է այն բանով, որ նախ պարտվավ, հայազգը պարտվավ այս պատերազմում, և որպես հետևանք մեր մոտ կրիզիսա, կրիզիսա ու ոչ միայն իշխանության կրիզիսա, այլ նաև ժողովրդի մեջ է կրիզիս։ Նույնիսկ այն տղաները, որոնք որ կամավոր են եղել, իրենց զրույցները լսելուց, այն իմ չեղած մազերը աճում ա ու սկսում ա բիզ կանել, որ ես հետ նույն կամավորներն է։ Այդ կրիզիսը համատարած ա, ինքը հասարակության մեջ չի մենակ Հայաստանի Հանրապետության, այլ նաև հայ ազգի մեջ ա, հայ ժողովրդի մեջ ա, անկախ դրանից, որտեղ ա մեր, ասենք, հայրենակիցը ապրում։ Այդ կրիզիսը քիչ թե շատ հաղթահարել ա պետք։ Իդեպ պնաս չի, որ այդ իր նորություն անթանուր պատմության մեջ, էլի, որ ժողովրդը մանտրաշան գնում իր արարքից կամ չարարքից, հետևանքներից։ Իսկ ինչքան ժամանակ ունենք, ինձ հետաքրքիր է, հա, որովհետև քայլերը թշնամու, ոնց որ թե հուշում են, որ իրենք ինչ-որ նոր մեծ անակնկալ են պատրաստում։ Համենայնպես այս ճանապարհի հատվածում իրենք ցույց տվեցին, որ ցանկացած պայի կարող են մեր հարավը անջատել։ Զգացին այդ գործիքի ուժը։ Լրիվ անջատել իհարկե այնքան էլ հեշտ չի լինի։ Ընդհանրապես հաշվի առնենք, որ պատերազմի ժամանակ խոշոր ռազմական բեռներ, այդ թվում ցամաքային, բերվում էին Պակիստանի տարածքով։ Այո, Իրանից գալիս էին, այդ ճանապարհը միջպետական ճանապարհ, միջպետական նշանակություն ունեցող ճանապարհ, բայց երբ որ մենք նոյեմբերին ստորագրեցինք, ասենք, ստորագրում էինք այդ պայմանագիրը, մենք հասկանում էինք, չէ, որ եթե քաշվում ենք դեպի, ասենք, սովետական Հայաստանի սահմանները,
Ուրեմն որոշ հետևանքներ պիտի լինի։ Ես արդեն հոգնա ասելով հեռախոսիս մեջ կա ֆոտո, որտեղ գրած է նոյեմբերի 16։ Նոյեմբերի 16-ին դեռևս ես բարձունքների անուններ եմ ուղարկել մեր ալպինիստների օգնությամբ կազմած։ Ուրեմն բանից Նռնաձորից մինչև Զոդ բոլոր բարձունքները, որը մենք պիտի անհապաղ զբաղացնենք, բոլորը կամ Ջրբաժան սահմանի վրա բարձունքներ էին, կամ էլ ասենք բարձունքներ էին մի քիչ մեր թիկունքը մտած, այդ են բարձունքներ էին, որ հզոր դիտակետեր և կրակակետեր էին այդ տեղանքում իշխող։ Ցավոք եղավ ինչ որ եղավ, այդ բարձունքները անտեսվեցին և հակառակորդը կարողացավ առաջխաղացում անել։ Դա խոսում է նրա մասին, որ մեր բանակային զինծառայողներն են, գեներալներ և աֆիցերներ և զինվորներ, ասենք, սաղ են մանթո և աշխատելու ոչ ցանկություն կա, ոչ էլ ասենք ուղեղը թույլ է տալի, որ իրանք աշխատեն։ Ոչ թե դեբիլ են, այլ դեբիլացել են։ Դեբիլացել են մեր պարտվելուց, մեր թուլանալուց։ Մանդրաշ ենք մենք։ Մենք հիմա գրոյկի մեջ ենք, ոչ թե նակաուտ ենք ստացել, ուսենք գետնվել ենք ու չենք հելել։ Չէ, նոկդաունն է, բոքսի տերմիններով նոկաուտը դա մաքուր պարտությունն է, նոկդաունը ուժը խարված, որը կարար լիներ կործանարար նոկաուտի վերածվեր, բայց նոկդաունը քեզ հնարավորություն է տված, ես միջև 10-ը հաշվում եմ մատերը բացելով, ասենք, բանա, ռեֆերին, այդ դատավորը, դու հնարավորություն ունես ոտի կանես, այ հիմա այդ 10-ի հաշվարկն է այդում, կարող արդեն 4-րդ մատնաբաց է կամ 5-րդ մատնաբաց է ռեֆերի, մենք պիտի հասցնենք ոտի կանգնենք։ Ոտի կանգնելու մի քանի ձև կա, կամ ասենք պետության ղեկավարությունը իմիջիայլոց ընտրված երևի նաև այդ նպատակներով, չէ՞ որ ասենք պարտված ղեկավարություն գրեթե երբեք ոչ միտեղ չի հաղթում, բայց մեր մոտ դա եղավ, ոնց որ ժողովուրդը նորից կարտ բլանշ տվեց այդ քայլող կուսակցությանը, որ իրենք ապացուցեն, որ իրենք հենց հնչ չեն եկել, որ իրենք իրոք ժողովրդի շահն են պաշտպանում և ինչի չէ իրենց մեղքը քավեն աշխատանքով։ Հիմա նայեք, իրավիճակ ունենք, երբ որ ցանկացած մատ կհասկանար նախորդ տարի դեր, որ եթե տալիս է ճանապարհը թշնամին ցանկացած իրավիճակում շանտաժի համար կարող է դա օգտագործել։ Իհարկե, ես շատ շեղվեցի, կներես էլի, դա մենք գիտենք, չէ, նաև բացի կրակակետերից բարձունքներից, նաև գիտենք, որ ճանապարհը Գորիս Ղափան կապող, հեսա հայտնվելու է բանա թուրքերի տնօրինության տակ լավագույն տարբերակը ռուս խաղապահների։ Ինչու չեղավ իմիջիայլոց, ռուսները ընդեղ ներկային զուտ որպես ասենք միջ պետական պայմանագրով Հայաստան և Ռուսաստան, որտեղ իրենք մեր հետ համատեղ են Հայաստանի սահմանները պաշտպանում, բայց ռուսն էլ հասկանում այլ, որ ես ճանապարհը մտնում է սովետական Ադրբեջանի տարածք, և 90-91 թվականի փորձերը ասենք տարբեր այդ ճանապարհը հետ վեկալելու հոհիմար չէինք, որ հափորձում էինք հետ վեկալենք։ Հասկանալի է դա, բա լավ, գոնը այս ամսի ընթացքում ինչ անենք, ճանապարհը Տաթևի ձևափոխեինք, վերակառուցեինք, հիմա Տաթևի ճանապարհը շատ հիանալի սարքվել է, այն բերևալը պատյոմը, որ ուխտագնացության առաջ ետում էինք, ասենք շատ բարեխիղճ բանը, սպրինտերի վարորդը մի քիչ ավել փոխքերեց մեզանից, որ այդ ճանապարհով բարձրանա, հիմա հիանալի ասֆալտ է, բայց մինչև եկեղեցին, դուս տուրիստական ասֆալտ է, ոնց որ չմտածեին դրա մասին, որ ստեղով միջպետական բեռեր են տեղափոխվելու, այն ֆուրերը ստեղով պետք է գնան, այն պավառոտների վրա այդ ֆուրերը շատ լուրջ պատմության մեջ են ընկնելու։ Բացի դրանից Տաթևից դեպի Ղափան ասֆալտը միջև հիմա պրծած չի, այն դեպքում երբ որ ասֆալտը փրվել շատ ու շատ տեղերում, նաև Երևան քաղաքում այն հատվածներում, որտեղ ասֆալտը ընտիր չէր, բայց լավ վիճակում էր։ Խնդիրը հենց դա, մեր բակերում հիմա բորձյուրներն են փոխվում, եզրաքարերը, հա, մայթերի ասֆալտապատումը, բայց մեր մտածելակերպը, մեր մտածելակերպը, ոնց որ մենք բանակը կառուցեցինք գեղեցկության վրա նայելով, բաց ինքը սիրուն ըլնեն ու հարմար ըլնեն պլացի վրա քայլելու։
Ինչու եմ ասում, լավ ասֆալտաց լինի։ Ասեմ մի հատ ծիծաղալու բան։ Ուրեմն քարվաճարի զորամասերից մեկում իսկ ընդհանեն երկու զորամաս ա եղել։ Կոնկրետ չասեմ, կամ կարամ ասեմ։ Հա, զորամասերից մեկում զուխարան չկար։ 25 տարի ճաշարանի ծենկում զուգարան են գնացել 25 տարի, բայց բորդուրները ասենք ժամանակին ներկվում էր մի քանի տեղ, սիրունի կնդե վիճակներ էին բերել, հա, որ լրիվ իդեալականալներ դա հնարավոր չէր, որտեղ գրունտային ճանապարհով մի 7 կիլոմետր հելնում էր, ասֆալտ չկար, բայց մաքսիմալ սիրունացրել էին զորամասի արտակին տեսքը զուգարան չունենալով։ Ահա թե ինչու պարտվեցինք, նաև դրա համար էլ հենց պարտվեցինք, հիմա նույն բանն է տեղի ունենում, մենք դիրքեր ունենք, որոնք ձմեռվան պատրաստ չեն, հիմա հլը որ մաշնեկը գնում գալիս են, բայց նախորդ ասենք այդ ձմեռցուրտ ձյան պայմաններում մենք ունեցել ենք պոստեր, որոնք փոխվել են մեկ սուտկայի ընթացքում, որովհետև տեխնիկան չի կարացե գնա և կեսօր զորքը քարել ա պերես մենք են, կեսօր հետա եկե։ Հիմա այդ ճանապարհները այն վիճակին չեն, որ ասենք կարնաս տեխնիկայով հետաս միջև պոստերը փոխես, ու գոնե մի 2-3 ժամում է դա պրոցեսը տեղի ունենա, բայց հենց այդ նույն զորամասում, որին պատկանում են այդ պոստերը, ասֆալտ ա փռած։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, հետաքրքրող մարմիններին կարամ անունները տամ, ասֆալտ ա փռած զորամասում և նոր բորդուրներ ա կդրած տաշած։ Իսկ թիկունքային զորամասը բարեկարգվել է, բայց դիրքերը ոչ։ Զորամասն ա բարեկարգվել, իսկ դիրքերը ոչ։ Դա խոսում անդրամասին, որ մենք պլաց բանակ ոնց ունեինք, տենց շարունակում ենք վիտրինային, այո, ու դրան օգնում ա նաև այն հիմար արտահայտությունները, ես արդեն չգայնանում եմ, երբ որ ասենք դրա մասին խոսում եմ, մենակ հիմարը, մենակ վատ մարդը, թշնամին կամ էլ կատարյալ հիմարը կարա ասի, որ մենք չենք պարտվել, պարտվելա դիվանագիտությունը, ղեկավարությունը, ռազմաքաղաքական էլիտան, չէ, պարտվելա հայ ժողովուրդը իր գործիքներով, որոնց մեջ մտնում ա վարչապետի ինստիտուտը, որի մեջ մտնում ա պարլամենտը, այդ գործիքների մեջ մտնում ա նաև բանակը, նաև ազգային անվտանգությունը, ՄՎԴ-ն եւ այլն, այդ գործիքներով հանդերս պարտվելա հայ ժողովուրդը, մենք պարտվել ենք հայր, ու եթե մենք սկսենք դա գիտակցել, մենք կսկսենք մի բան փոխել, քանի որ մենք չենք գիտակցում, մենք ոչ մի բան չենք փոխում մեր պահելաձևի մեջ, ոչ մի բան, ունենալով պայմանավորվածություն և դուխ չունենալով այդ պայմանավորվածությունը խախտել, մենք գիտակցում ենք, որ ճանապարհը տալու ենք Թուրքիին, բայց ալտերնատիվ ճանապարհը չենք բարելավում։ Այստեղ խնդիր կա, որ 3 գյուղել ընդհանրապես անջատված էին, անջատված էին, որովհետև ճանապարհները ունեին ուղիղ ճանապարհներ, որ կապում էին ասենք սովետական Հայաստանի տարածքի հետ, ինչի համար եմ շեշտում, դա Հայաստանի սահման չի, դա սովետական Հայաստանի սահմանը, որոնց այդ անմիջապես կապող ճանապարհները գրունտային են և դժվարա անցանելի։ Իմիջայլոց հիմա խոսվում ա Տիգրանաշենի մասին, որ Տիգրանաշենը հնարավոր ա սենց թենենց, արդեն քանի օգուց շատ գաղտնի ձևով լսել են, որ հանձնվել ա, սուտ ա, չի հանձնվել, միգուցե դեռ չի հանձնվել, բայց անկախ դրանից հանձնում ես թե չէ, դու պիտի ունենաս ռոկատ ճանապարհ հանդիսացող, ռոկատ նկատի ունեմ, առաջնագծին զուգահեռ հանդիսացող միջպետական ճանապարհը պետք է մի ձևափոխես, ինքը կարա լինի երկրորդական, ինքը կարա լինի զորքերին տեղաշարժող ճանապարհ մարտի ժամանակ, բայց դու պետք է ունենաս գլխավոր ճանապարհ, գոնե պատերազմը ասենք վերսկսելու դեպքում, որով ապահով գրուզները կետան կգան, որով ապահով վիրավորին կտեղափոխեն ասենք ավելի լավ բժշկական կազմ ունեցող Երևանի հոսպիտալները, օրինակ նույն Տիգրանաշենը շրջանցող ճանապարհ կա, Վարդաբլուրով ճանապարհը, որը Տիգրանաշենից մի քանի կիլոմետր էյան ա դուրս գալի ասենք այդ ճանապարհի վրա,
Այսինքն կա այդ մտավախությունը, որ մեր կառավարության առաջ, այսպես ասած, կարող է դնեն այդ զիջումների պահանջը և իրենք էլ ստիպված կարող է ստորագրեն։ Կարող է, կարող է, օրինակ իրենք կարային, ասենք մի հատ խենթերի խումբ ստեղծեին, յանիմ խենթերեն, որոնք չեն ենթարկվում, ձև տան, այ վայ, չեն ենթարկվում, բան ընդե ու չենթարկվեին այդ ճնշմանը։ Ես մի անգամ ասենք հենց այս ստուդիայում ասեցի մի բան, որ իմիջը կներեք ժամանակին կար կարծիք, որ Սարգսյաններ այդ արվեստին լավ տիրապետում։ Հենց այդ էի ուզում ասեի, այդ էլ անգամ այդպես չի։ Սերժը կարում էր լավ կրուտի տներ, ինքը ցյոտքի շատ խելացի մարդ էր, բայց որպիսի ցույց տար, որ ինքը բանա ստիպված է այդ կրուտիտի վախտ մեր համար ոչ բարենպաստ պայմանները մերժի, ինքը պետք է թմեր ստեղծեր, որոնք Ռուսաստանի դեսպանատան վրա ձուկը կցեն, Ամերիկայի դեսպանատան վրա, ասենք, պամիդոր կցեն, նա չէր անում, որտեղ ինքն էլ այդքան ամուր ղեկավար չէր, այնքան ուժեղ չէր, մեջքի հետևը պատձեռքեն չէր զգում, ինքը զուտ իր ուղեղի աշխատանքի հաշվին էր կարում այդ բանն անել, ինքը շատ խելացի էր իմիջիալով, միգուցե հիմա էլ պահպանել է իր գլխի հնարավորությունները, բայց դուխ, կակրաս դուխը ես երբեք իր մոտ չեմ նկատել։ Պարոն Վարդանով, նայեք, խոսեցինք այսօրվա ռիսկերից, բայց եկեք իմ հարցի պատասխանը հետևյալն է, մենք ինչ պետք է անենք, սովորական Հայաստանի քաղաքացիները, ովքեր անհանգստանում այս իրավիճակով, հա, դու հասկանում ես, որ քո երկրում այլևս դու տեր չես։ Պահանջենք այն մարդկանցից, ովքեր որ որոշում ընդունողներ են, որ իրենք ինչ-որ ճանապարհ ճարեն, թե քուս մի քիչ առաջ ասեցի, կեղծ ինչ-որ բանա, չգիտեմ, պարտիզանական խումբ կամ կեղծ, չգիտեմ, տերորիստական խումբ կամ կեղծ չենթարկվող ակտիվ օպոզիցիա, որը գնա ու, ասենք, զենքի ուժով կամ բռնի ուժով կամ մասսայական միտինգ կազմակերպի թուրք զինվորներին, ասենք, լարի ընդեղից, զորքի պատձեռքով, որ զորքը գա ստրախով կանի, հանգարճ չկրակեն իրանց վրա, ծեցեն լարեն ընդեղից թուրքերին ու պոստեր դնեն, արդեն զենքով պահեն, ասենք, չենք ենթարկվում Երևանին։ Տարբերակներից մեկն է։ Մյուս տարբերակը, ասի ախպեր, կոմունիկացիաները բացելով, հայտարարությունը ստորագրվել է կոմունիկացիաները բացելը, բայց չգիտես խի մենակ ձեր օգտին կոմունիկացիաների մասին եք դուք հիմա մտածում և փակում եք մեր կոմունիկացիաները և կորպուսի հրամանատարին, փառք Աստծո, ոնց որ թե շատ դուխով ու գրագետ կորպուսի հրամանատարը այս պահին Սյունիքում, կորպուսի հրամանատարին հրաման տար, մեջքը ապահովելով Նախճավան, գրոհեր այդ դիրքերը վեկալ էր, թեկուս կոտորելով, չվախենալով, ասենք, մեծ կոնֆլիկտից, պատերազմի վերսկսումից, որովհետև այսինքն քեզ քիչ-քիչ ծնկի վրա կանգնել ենք, կամ եթե ձեզ հաճելի չի դա լսել, ինչ որ մեկը կանգնելա ձեզ ներկայացնող, հա, ծնկի վրա կանգնելա ու իրան քիչ-քիչ այսինքն խեղտում են, օրերից նոր մեռնելու է ու իրա մահը նաև մեր մահն է, որպեսզի դա տեղի չունենա, դու պետք է կտրուկ շարժումներ անես, ինձ մեկ-մեկ ասում են, բանա, Խելսինկյան սինդրոմ է, ասենք մեր ժողովրդի մոտ, ժողովրդի բոլոր հատվածների մոտ, նաև զինվորականների, քաղաքական ղեկավարության, որ յանեմ Թուրքին մենք պաշտպանում ենք այդ Խելսինկի սինդրոմից, մի գուցե, բայց Խելսինկի սինդրոմը կյանքի գնով չի, ասենք Զալոժնիկը պաշտպանում իր բանին, տերորիստին, այո, բռնավորին, կյանքի գնով չի ամ, իսկ մեր կյանքն է հիմա վտանգված, եթե մեզ այսեն սեղմելով հիմա մեզ կամ մեր ղեկավարին, ինչ տարբերություն, այսօր մեր ղեկավարը Նիկոլ Փաշինյանն է իր կուսակցությունով ու իրանց ինչ անում են արտաքին աշխարհում, դիվանագիտական ստորացնում են, չգիտեմ, հարվածներ են, էդի մեզ են անում, ես մի ուրիշ ձևի, ասենք, սիմպաթիայով լցված չեմ նախորդ իշխանություններին, բայց երբ որ նախորդ իշխանություններին այն մերզավեցը, այն Ղազախստանի ղեկավարը բացահայտ դրեց, ստորացրեց, ես կատաղությունից գժվել էի, ոնց թե մեր ներկայացությունը ստորացվեց, մեր պրեզիդենտին, հասկանում եք,
Ես շատ ասենք լավ եմ վերաբերվում մի քաղաքական գործիչի կինա, շատ նորմալ կին, ընտանիք եւ այլն, բայց երբ որ ինքը մեր ղեկավարին Եվրոպաներում կազինոյի մասին ինչ որ բաներ արեց, ես բորբոքվել եմ։ Նույն ձևով երբ որ մեկը Իտալիաներում հայկական հետախույզին բացահայտեց, ես բավարար գժվում եմ նման բաներից, զսպում եմ ինձ, մեր չեմ քրվում, բայց այդ մեր քրվելը ուղեղից գալիս է։ Պարոն Վարդանով, մենք խոսեցինք այդ խնդրի մասին, հիմա եթե անդրադառնանք մյուս խնդրին, հա, մեր թշնամին այս տարվա ընթացքում արդեն 8-րդ թե 9-րդ վարժանքն է իրականացնում, հիմա կներես Արմեն ջան, մեր հաղորդումը ժամանակը սպառվել է, բայց մեկա մենք խոսում ենք, ով մեզ ռադիոյով է լսում, բարով մնաք, շարունակում ենք մեր զրույցը, զորախաղերի մասին, զորավարժությունների մասին էր խոսքը, ունենք երկու պլանավորվող զորավարժություն հատուկ ուժերի ներգրավվածությամբ, թուրքերը, մեծ թուրքերը, փոքր թուրքերի հետ, այսինքն Ադրբեջան և Թուրքիայի Հանրապետության հատուկ ջոկատայինները քաշաթաղում, խնդիրը դրված է հատուկ բարդ պայմաններում հակատերորիստական գործողություններ, և մյուսը Պակիստանի, Թուրքիայի և Ադրբեջանի հատուկ ջոկատայինները Բաքվում, ուղղակի այսպիսի զորավարժություններ չեն անում, էլի նշանակում է մարդիկ ինչ-որ բան են պլանավորում հենց այս ուղղությամբ, ցանկացած զորախաղ ինչ-որ բանի պլանավորված ինչ-որ ծրագրերի իրականացման փորձն է, բացի այդ նախորդ ուսումնական ժամանակաշրջանի ստուգումն է, ոնց են սովորել։ Հիմա մեր արձագանքը, նկատի ունեմ մեր պետության արձագանքը, այս ամեն ինչին ադեկվատ է, կա արձագանք, այսինքն մենք պատրաստվում ենք դրան դիմակայենք։ Կարծում եմ կարելի է մեր զրույցի սկիզբը հիշել, մենք այնքան էլ ադեկվատ չենք, որովհետև կա նադլոմ, կա կոտրվածություն, եթե կոտրվածություն չէ, գոնե ծալվածություն կա, հիմա այդ ծալվելով մենք ձյուդոյի նման սենց վրեքներիցս ձյունը կթոթափենք ու կողվենք, թե կկոտրվենք, դա մեզանից է կախված։ Այդ հատուկ նշանակության ստորաբաժանումները քարվաճառում և քաշաթաղում այդ հատվածում հենց այնպես չի որը տեղում, էդ են հատվածն է, որտեղով անցնում է այն կարիդորը, որը կապա հանդես գալի Հայաստանի Հանրապետության և Արցախի Հայաստանի անբաժան մաս կազմող, Հայաստանի անբաժան մասը կազմող Արցախի և ինքնավար Հանրապետության միջև։ Ուրեմն իրենք մշակում են փաստորեն այդ ճանապարհը փակելու գործողությունները, կամ ճանապարհի վրայից, ասենք, մարդկանց գողանալու գործողությունները, տարբեր զորախմբեր, տարբեր խմբեր, տարբեր գործողություններ են անելու։ Հիմա մեր կարիդորը կարծեմ 4 կիլոմետր է, 4 կիլոմետրի դեպքում չի բացառվում, որ արցիլերյան էլ գա մասնակցի այդ զորախաղերին, որ մշակի, ասենք, 4 կիլոմետր նշանակում է 2 կիլոմետր հեռու ինքը կանգնի, կարող է ճանապարհը խոցել, և 2 կիլոմետրի վրա կարա աշխատի, ասենք, 82 միլիմետրանոց նռնական հետը, չի բացառվում իրանք համակցված լինեն նաև արցիլերիայի հետ հատուկ նշանակության զորքերի խաղերը, ադեկվատ դրան պատասխանը նորմալ զորավարժություններ չէ, այլ նորմալ պարապմունքներ, վարժանքներ անցկացնելը, ոչ թե 3 ամսով, երբ որ 3 ամիս ժամանակ մարդիկ 90% այդ 3 ամսվա ծախսում են ոչ մի բանի վրա, փաստացի ոչ մի բանի վրա, դա պրոբլեմա ցանկացած մարդու, եթե Քոմս Մոնտեկրիստոյին Աբատ Ֆարյան չհանդիպեր այդ բանը զնդաններում, այդ ամրոցի, ինքն էլ այդ 17 թե 27 տարի Հավայի ժամանակ էր սպանելու, բայց հանդիպեց մարդ, որը որ իրեն ուղեց կրթվելու վրա։ Ես ինչքան փորձել եմ իմ տղաներին ստիպեմ իրենց ծառայության ժամանակ, երբ որ իրենց ծառայությունը մի քիչ թեթևացել է, գրքեր ուղարկեմ, որ իրանք շատ կարդան, կարդացել եմ, բայց շատ քիչ, շատ դժվար է, եթե անմիջապես ճնշում չկա, մարդուն ստիպել, որ ինքը աշխատի, աշխատի թեկուս իր ապագայի համար, թեկուս իր անվտանգության համար, իմ զավակները, երկուսն էլ ասենք ավակ լեցենանտ և այլն,
լավ պարապած, գոնե ոմայի առաջի աշակերտներն էին։ Նույնիսկ իրանց վրա տենց ճնշում գործադրել կողքից հնարավոր չէր։ Հիմա պետության մեխանիզմը պետք է աշխատեր նրա վրա, որ մեր ոչ թե 3000 կամ 5000 հոգի տաներ 3 ամսով, այլ 10 օրով 9 անգամ տաներ, ինչ անում, 15000 հոգի, կամ 20, կամ 30. Բայց այնպիսի պարապմունք, որ երբ որ դու առավոտից իրիկուն չլվում ես, իհարկե, իհարկե, ցանկացած մարդ այդ զորավարժություններից ոչ թե չուտելու, այլ պարապելու պատճառով պետք է վերադառնա 5-10% քաշքցելով։ Բայց գիտեք ո՞տը որն է, պարոն Վարդանով, ինչպես ասել էր դասականը, սա փոքր երկիր է, եւ դու շատ արագ ուղակի տեղեկանում ես, թե այստեղ ինչա կատարվում, այնտեղ ինչա կատարվում։ Ցավոք սրտի կան արձագանքներ, որ ամեն ինչ նույնն է, ինչ որ պատերազմից առաջ։ Այո, ցավոք սրտի։ Դա գալիս է այդ իմ ասածից։ Հիշում ես, հաղորդման առաջի փուլում ասում էի, մենք պլաց բանակ ենք, շարք կանգնել, հավասար զգաստ, բան կարևորը դա լավ լինի։ Քայլելուց կարևորը ձախ աջ, կարևորը դա է։ Իսկ եթե կարանան մեկ է սովորացնեն, որ ասենք բանակի լացկան գիմնը երգեն, որը արտակարգ երգա, բայց որ մի ասենք հիվանդ մարդու ուղեղով անցել այդ լացկան երգը, դարձնել բանակի հիմ, ես չգիտեմ, պետք է բաբշե ասենք արգազմի մեջ կընկնեն սպայական կազմը, եթե կարանան մոբը ստիպեն, որ իրանք երգեն։ Սո, պետի նշանակում է իրանք կարքին զորք են նախապատրաստել, վերապատրաստել, չգիտեմ։ Պարոն Վարդանով, խնդիրը գիտեք որ նա, միջև պատերազ մենք կարող ենք վստահել պատասխանատուներին և այդքան խորամող չլինել, մտածելով, որ իրենք կանում են ամեն ինչ այնպես, ինչպես պետք է։ Պատերազմի ժամանակ մենք հասկացանք, որ չի արվել ամեն ինչ այնպես, ինչպես պետք է, այսինքն մարդիկ չեն սովորել, չեն պարապել, չեն մազվել, չեն վարժվել, չէր կարելի այն վաղտ էլ վստահել։ Հա, բայց այն ժամանակ կարելի էր ինչ որ կերպ մեզ հասկանալ, չէր կարելի։ Լավ, բայց հիմա հաստատ պետք է մենք այն վաղտ կարելի է սենց ասել, այն վաղտ մենք վստահում էինք, հիմա արդեն չենք վստահում։ Չենք վստահում։ Մենք սովորական քաղաքացիներս ինչ կարող ենք անել, որպեսզի բանակում զինվորների հետ սպաները հստակ աշխատեն և մոբի հետ աշխատեն, այլ չլինի ծիշկա։ Ես մի հատ արտահայտությունն եմ, ծիշկայի երկիր Հայաստան։ Հայաստան ինքը իրանով ամբողջությամբ ծիշկա, այսինքն ամեն ինչ արվում է ծիշկայի համար, հա, ցանկացած բան։ Պլաց բանակ, պլաց բանակ, Պատյոմկինսկի ձիրևնի, այդ ով չի իմանում, ասեմ, ուրեմն Պատյոմկինը լավ թոզ էր փչում իր սիրած թագու Եկատերինա II-ի աչքերին, ասենց իր մարշուտով շատ գեղեցիկ ֆոներ էր սարքում գյուղերում, որ ընդե գյուղացին չաղ բախտավոր է, հարուստ է, բան, աղքատ չի, ոչ մի երաշտ չի եղել, բերքը լավն է, ոչ մի ստրկատեր մտրակով չի ծեծելով սպանել ոչ մեկին, այսինքն ինչ որ կարծինք եք էր սարքում, և թագուին երջանիկ էր ռուսական։ Այդ արտահայտությունը տեղից է գալի Պատյոմկինսկի ձիրենի, то есть Պատյոմկինի գյուղեր։ Այդ մեր մոտ դա կա, որովհետև մենք ցուցամոլ պահվածք ենք շատ հաճախ դրսևորում, մեր համար սիրուն բաժակաճառը հանուն հայրենիքի հայ զինվորի կենացը, մեռնեմ Եռաբլուրին, այդ տիպի բառերը լավ է ստացվում, բայց որ հայրենիքի համար աշխատել ա պետք ու քրտնաջան, ու հայրենիքի համար ապրել ապետ, այս մարդկանց գլուխը չի մտնում։ Լավ, ինչ պիտի անեն։ Սովորական քաղաքացին ասում է, եղբայր, ես զորամաս չեմ կարող մտնել, որպեսզի տեսնեմ սպան ընդեղ, ընդհանրապես զորքի գլխին սպակա, թե ոչ, թե գուցե զորքը ինքը իրանը էլի տրամադրված, ամբողջ օրը զբեղ է պտտում կամ չգիտեմ ինչով է զբաղվում, հա, պիտի պարապի, բայց ես ինչ իմանամ, մեդիայի ներկայացուցիչները եւս այդ առումով սահմանափակեն, որովհետեւ գերատեսչությունը ասում է, սա գաղտնիք է, դուք կարող եք մտնել այդ զորամաս, իսկ այդ զորամասն էլ հենց պատրաստված է նրա համար, որ պարբերաբար մարդիկ գնան ընդեղ զորքը իսկապես պարապած է, մազված է, բոլոր ռեմբոներ են, բայց մենք այդ զորամաս չունենք, որտեղ առավոտի ծիրիգում պարապում են, ցանկացած զորամասում կան 10-ից 100 հոգի մարդ, նայած զորամաս, որտեղ դրանով զբաղվում են, որոնք այդ պատկերն են սարքում,
հիմնականում զորամասն դրա համարը, որ մաքուր լինի, որը լինի պարյադեկ, անհրաժեշտության դեպքում, որը ժամանակ հետո շարված լինեն, ակուրատնի հագնված, և հավասար զգաստ գոռան «Ուրա» և բարևտան պարոն գեներալ կամ պարոն նախարար կամ տես մի բան։ Բայց էլի մեծ բան է։ Ուչ ունակություն է։ Շատ մեծ շնորհքա, որովհետև ասենք հաշվի առնելով, որ մենք ինչքան չենք սիրում մեզանից վերև կանգնածներին, տենց բարձր գոռալ իրանց սովորա, դա շատ բան է, մեծ նվաճում է։ Լավ, մենք ինչ կարող ենք անել։ Մենք կարող ենք հասարակության ուժերով փակել պետության մինուսը։ Ոնց որ ցանկացած հասարակական կազմակերպությունն է անում ցանկացած երկրում, դա լինի Ամերիկայում, դա լինի, չգիտեմ, Սինգապուրում, հասարակական կազմակերպությունները պետության չարածը փորձում են փակել։ Իմաստը դա է հասարակական կազմակերպություն։ Այսինքն ստեղծեք հասարակական կազմակերպություններ, ստեղծված հասարակական կազմակերպությունները ուժեղացրեք ձեր ներկայությունով, ոչ թե ֆիկտիվ գրանցումով ու հերթական Պատյոմկինսկի ձիրևնյա դառնա նաև այդ հասարակական կազմակերպություն։ Այսօր թղթի վրա բազմաթիվ ռազմահայրենասիրական կազմակերպություններ են բացվել, բայց կան գործող ռազմահայրենասիրական կազմակերպություններ, ու ոչ մի կոնտակտ ես չունեմ իրանց հետ։ Հիմա այդ թվարկեմ, կա Տիգրան մեծ աշխարհազորային գունդը, նորմալ վարժանքներ անցնում, գնացեք, գրվեք, պարապեք։ Կա ատանը, նորմալ պարապմունքներ անցնում, գնացեք, գրվեք, ատանը։ Կա Պոգան, որի հետ կապ ունենք այնքանով, որ իրանց ինստրուկտորները մեր մոտ են պարապել և որոշակի, ասենք, նյութատեխնիկական աջակցություն ենք իրանց ցուցաբերել, գնացեք իրանց մոտ պարապեք, բայց դա ոմա չի, այդ որ ասում եմ ինստրուկտորը, նա ուրիշ կառույց է, և կա տարբեր ոմայի, ասենք, բաժանմունքներ, և կա ոմայի կենտրոնակայան, կամանդոս ռազմահայրենասիրականը, որտեղ երեխաներով են զբաղվում, որը էլի ոչ մի կապ չունի մեր հետ, ինքը առանձին կառույց է, գնացեք այնտեղ պարապեք, ձեր երեխաներին ուղարկեք։ Հասարակությունը, եթե պատրաստ լինի իշխանությանը ցույց տալ, որ իշխանությունը աշխատել չգիտի, այդ հասարակությունը իշխանությանը ոչ թե ադակասի, այլ իր ներկայությունով կստիպի, որ իշխանությունները լավ աշխատեն, անկախ դրանից իրենք քաղաքական են, ռազմաքաղաքական, թե ուղղակի ռազմական իշխանություն են, ասենք զորամասի հրամանատարություն կամ պաշտպանության նախարարություն։ Այսինքն դադարենք խոսքերով անհանգստանալ Գորիս Կապան ճանապարհի համար, դադարենք խոսքերով անհանգստանալ Կութի և Վերին Շորժայի համար, դադարենք խոսքերով անհանգստանալ, որ հեսա թուրքը կհասնի Երևան, այլ խոսքը դարձնենք գործ։ Երբ որ Իշխանասարի հետ կապված ասենք պրոբլեմներ եղավ, մենք այնտեղ ուղարկեցինք մեր հետախույզներին, սնայպերներին և հրետանո հետախույզներին, հետո այդ խումբը ուժեղաց ասեցինք, որ պաշտպանի, ասենք այդ իմ թվարկած երեք մասնագետներին, դրանից հետո ինչ արեցինք, կազմակերպեցինք Վերին Շորժա, չէ, Վերին Շեն և իր կողքի Բրունի գյուղի, ասենք ինքնապաշտպանական կառույցներ սարքելը, հողային աշխատանքներ արեցինք, ավել չձգեցինք, բայց գոնե հողային աշխատանքներ ենք արել, քիչ թե շատ հողային աշխատանքներ արել ենք մի քանի ուրիշ համայնքներում, որոնք սահմանին մոտ են, սա այնքան էլ մոտ չէր, դրա համար թվարկեցի, այնտեղ որ դե քիչ թե շատ ռազմական գաղտնիք է պարունակում, չեմ ասի, բայց նախկին Գորիսի շրջանի տարածքում շատ տեղերում խրամատներ ենք արել, այդ անհանգստացողները, որոնք հիմա ուղղակի անհանգստանում են, քֆրտում են իշխանությանը ու դրանով են անհանգստանում, թող էթան այդ տարբեր գյուղերում էթան պաշտպանական կառույցներ օգնեն գյուղացիներին, նույնիսկ գյուղացու կամքին հակառակ, ու եղել է տենց բան, գնացել էինք խրամատ էինք փորում, մեկ եկավ, ասեց ես տեղից 10-20 տուկ խոտ եմ հավքում, բան ասենք, մենք ասենք մենք ես հետ տուկի հողը, բանը տուկի փողը կտանք, թող այս ամենահարմար տեղը, երևի գյուղացիք ամոթանք բան տվեցին այդ հիմարին, էլ չեկավ այտենց պրոբլեմներ մեր մոտ բարձրաձայնի, թողեթան թեկուս հիվանդին կամ վտանգվածին կամքին հակառակ խրամատներ անեն տարբեր գյուղերում, որոնք առաջնագծում են հենց նույն Գորիս Ղափանի հատվածում,
թող այդան ասենք, հա, իդեպ, երբ որ կաֆեներում սենց անհանգիստ էին այդ աշնան ռազմական գործողությունները աշխուժանալու ժամանակ անցած տարի, իրենք կարային ուղակի կամավորական բրիգադներ կազմեին, ոչ թե այն կռվի դաշտ, այդ այն հրամատներ փորեին, ֆրոնտից 50 կիլոմետր, 100 կիլոմետր հեռու, ապահով տեղեր, բայց մենք կունենային երկրորդ գից, երրորդ գից, և այդքան տրճիկ տալով չենք փախնի ջրականից մինչև իշխանաձոր. Հետ կգանք կասենք, վայ մալադեց, արա, ես որ մի միակ կարգին հայն է ստե փորել, բլինդաժը բան պատրաստում ես, մենք պաշտպանվես, այդ հավայի խոսալու փոխարեն, հավայի անհանգստանալու փոխարեն աշխատեք, ուղակի աշխատեք, գոնե շաբաթը մեկ օր, գոնե շաբաթը, գոնե շաբաթ կիրակի ասենք, կամ չգիտեմ, հաշվի կեմպինգի գնացել խարիկով բանով, մի միջայլոց նույնը ասենք վերաբերվում է Արարատին, նույնը վերաբերվում է Վայքին, դեղ էլա պետք հրամատներ փորել, արդեն, որովհետև արդեն երևի ուղեղների մեջ մտա, որ այս գործիքը, այս տեսքով, այս սովետառուսական, ասենք 1907 թվականի ռեֆորմաները, որ սկսել էին այդ ռեֆորմաների գործիքը, ռուս-ճապոնականից հետո ռեֆորմաները, որ սկսան, ինքը այնքան էլ լավ չի աշխատում, պարզվում է 21-րդ դարում, ակազիցը, հա, ուրեմն, որոշ գործողություններ պետք է արվի, հասարակական կազմակերպությունների կողմից, թեկուս նախաձեռնող խմբերի կողմից, որ պետության բանը չկարանալը ինչ-որ բան անելու փակվի։ Իրականում ցավը նրանում է, որ այդ գործնական քայլերը հիմնականում անում են տեղացիք, կամ սրտացավ մարդիկ իսկապես, որը չնչին տոկոսն է իմիջալոց։ Հա, հասարակ բան ասեմ, հիմա ես 1,700,000 դրամով պատրաստվում եմ թաքստոցներ գնել, տրակտորով փորել թաղել, ինքը գալիս կայնում է մոտավորապես 2.5 միլիոն դրամ ու ունենալ թաքստոցներ, ապաստարաններ, ավելի շուտ սխալ ասեցի, ապաստարաններ, համայնքները, որոնք որ տարբեր համայնքներում փորձեմ ասենք տեղադրեմ, բայց դրանից բացի կան ինժիներական կառույցներ, որոնք ընդամենը այս ապաստարանը մի 20-25 հոգու համար է, ու ասենք Մանգապարտեզի, Դբրոցի կողքը տեղադրելով այդ սահմանամերձ գյուղերում աշակերտները այդքան շատ չեն, գոնե կկարողանանք իրանց ապահովենք, հա, իսկ որոշ բետոնային աշխատանքներ ընդամենը 2 հոգու համար կրակակետ դնելու համար դա արդեն 4.5 միլիոն դրամ անաստում, 3.7-3.8 բետոնային շինությունն է, երկաթ բետոնային և հողային աշխատանքով բանում գալիս 4.5 միլիոն է դառնում, այդ պատրաստվում եմ դա խոսում անդրամասին, որ ընդհանրապես մեր հիմնական գործառույթներից դուրս լինելով ինքը գումար չեմ կարում ճարեմ, տարբեր բիզնեսմեններ մեծ-մեծ խոսում էին սմետաղրգեք, միջև հիմա ամառեսա պրծավ արդեն, այդ աշխատանքները դժվարանալու է ասենք եղանակի պատճառով չքորվեցին, դե եթե բիզնեսմենները, որոնց համար այդ փողերը մեծ գումար չի, չքորվեցին, գոնե տարբեր հասարակական խմբեր, ասենք հասարակական կառույցներ կամ նախաձեռնող խմբեր կարան քորվեն, որովհետև այդ 50 հոգին եթե կցվեն, այդ նույն բիզնեսմենի չափ կարողություն են իրանք կարանալու ձևավորեն, իրենք էլ կարան մի բիզնեսմենի անգործությունը հաղթահարեն, կամ ես մեկ-մեկ ասում եմ եկեղեցաշինությունը հաղթահարեն, այսինքն էլի գալիս ենք դրան, որ խոսքերը դադարելու ժամանակն է, ինքնապաշտպանության ժամանակը սկսել է մեր մոտ, հենց մեր ծննդյան օրվանից, մեր ծննդյան օրը 1915 թվականի ապրիլի 24-ն էր, եթե միջև այդ մարդիկ կային, որոնք չեն գիտակցում, որ այդ կարա լինի, բայց այդ երկունքը, այդ ցավով մեր ծնունդը որ եղավ, մենք շատ երիտասարդ ազգ ենք, մենք ընդամենը 107 տարեկան ենք, հա, 106, հա, դրանից հետո ով չի գայ գիտակցում, ինքը կամ դեբիլա կամ թշնամի, սկանում եք, եթե առաջ կային մարդիկ, ովքեր որ մտածում էին սենց կանենք, նենց կանենք, բան կրուտիտ կլնենք, կամ գբարիշենք, բան հիմա կամ թուրք ուրիշա, կամ թուրք ուրիշա, բան
Էդի այն վաղ հնարավոր էր դա ընդունել, որովհետև դեռ չէր եղել մեր ծննդյան օրը, բայց մեր ծննդյան օրից հետո ով այդպես խոսում է, դա թշնամիա կամ դեբիլ, ու այս դեբիլը չի կդրվելու է թալվյա եթեր. Հաշտություն թուրքերի հետ իհարկե կարելի է անել, բայց միայն ու միայն մեջքի հետևը զենք կամ փետ պահելով, որ պետք եղած վախտվե գալես 10 գլխին եւ ոտքի կանգնած ոչ չոք, բա ոնց պարտադիր կարճ ասած հաշտվել ցանկալի այն էլ ինչ ձևի հաշտվելա պետք հաստատ, բայց ինչ պայմաններով, իսկ եթե պայմանները վզիտ փաթաթում են, գոնե պետք է հնարավորություն ունենաս ասես նիետ. Եթե դրա դուխն էլ չունենք, գոնը երբ որ արդեն այդ ձեռը կոկորդը սխմում ա ու արդեն շունչը չես կարում քաշես, զգում ես, որ թթվածին ա արդեն այնքան ա պակասում, որ ուղեղի չի հասնում, անջատվելուց առաջ գոնե ես փեդով իրա գալքին մի հատ կառնաս խփես, գոնե մնում ա մեր համակարգացիները այս մեսիջները անկալ են։ Ի՞նչ մեսիջ, պրամոյ ասում ենք, լավ, այսքանով վերջ, բարո մնաք, հայր, էլի չխոսացինք քրդերից ու արաբներից։